Irkutskum, su 30 ինքնաթիռի կործանման պատճառի նախնական երկու վարկած է քննարկվում. Տեխնիկական խափանում եւ օդաչուների սխալ։ Ռուսաստանի քնչական կոմիտեն հայտնում է, որ փողբերգության վայրը լրացուցիչ զննության է ենթարկվել, նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն։ Ռիա Նովոստին իր աղբյուրին հղումանելով գրում է, որ թթվածնային բալոններում կարող էր ազոտ մնացած լինել։ Դրա հետևանքով օդաչուները կարող էին կորցնել գիտակցությունը։ Այս վարկածը պաշտոնապես չի հաստատվել։ Օդաչուները չեն հասցրել կատապուլ տանել, երկուսն էլ զոհվել են։ Նրանցից մեկը Մաքսիմ Կոնյուշինը, երկու երեխա ունի։ Ավիաշինարարական գործարանում էր աշխատում 2015 թվականից, մյուսը մայոր Վիկտոր Կրյուկովը, ծնվել էր Ուկրաինայում, երկրորդ կարգի ռազմական օդաչու էր։ Սու 30 ինքնաթիռը փորձնական թռիչքի ժամանակ է ընկել երկհարկանի բնակելի տան վրա։ Հրդեհ է բռնկվել տանը, որում այդ պահին ոչ ոք չի եղել։ Օդաչուներից բացի ուրիշ զոհեր, վիրավորներ չկան։ Իրկուտսկի նահանգապետը հայտնել է, որ երկու ընտանիք է ապրում վնասված տանը՝ 5 մեծահասակ, դպրոցահասակ 1 երեխա։ Բնակիչներին ոչինչ չի եղել։ Ես զրուցել եմ նրանց հետ։ Պատրաստվում են մի քանի օր հարազատների տներում մնալ։ Նահանգապետի խոսքով ինքնաթիռի կործանումից հետո 150 տոն մնացել է առանց էլեկտրականության։ Երկու ժամ անց կարողացել են վերականգնել էլեկտրամատակարարումը։ Ռուսաստանի քնչական կոմիտեում քրեական գործ է հարուցվել։ Ավիաընկերության ղեկավարությունն ու աշխատակիցները հարցաքննվել են։ Հրդեհված տան սեփականատերերը տուժողներ են ճանաչվել։ Վերջին մեկ շաբաթում սա երկրորդ դեպքն է Ռուսաստանում, երբ սու ինքնաթիռն ընկնում է բնակելի տարածքում։ Ейսկում սու 34-ի կործանման պատճառն այն էր, որ թռչուններ էին մտել շարժիչի մեջ, շարժիչը սկսել էր այրվել։ Ամենի Հովսեփյանին, Գևորգյան, Հայլուր։